Ես կարծում եմ Հովանի 17-րդ գլուխ 3-րդ խոսքը։ Հովանի 17-ի 3-րդը։ Եվ այս հավիտենական կյանքը, որ ճանչնանք ես միմյան ճշմարիտ Աստվածը, եւ Հիսուս Քրիստոսին զորդու ղարկեցիր։ Մենք բոլորս եկել ենք, որ Աստծո հետ մեկանանք, հավիտենական կյանք ունենանք։ Այս աշխարհում կյանք չկա։ Մենք հավատացել ենք, որ կյանքը Քրիստոսնա, դրա համար ենք եկել։ Բայց Հիսուսն ասում է. Եվ այս է հավիտենական կյանքը, որ ճանչնանք ես միմյան ճշմարիտ Աստվածը եւ Հիսուս Քրիստոսին, որ դու ղրկեցիր։ Սիրելներ, Աստծուն ճանաչելու համար մարդը պետք է հավատա, որ ես Սուրբ Գիրքը միակ ճշմարիտ գիրքն է։ Նա պետք է հավատա, որ ես խոսքերը կյանքի խոսքերը։ Որտեւ Պետրոս Սարաքյալը չասեց, Հիսուս ջան, ուր գնանք, դու հրաշք ես անում, մեզ կերցնում ես, մեռելներին ես հարություն տալիս, նրանք ասեցին, ուր գնանք, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես։ Այսինքն Պետրոսը Հիսուսի խոսքերի մեջ կյանք տեսավ։ Եվ այդ կյանքը փորձենք մի փոքր ներկայացնել առաջի հանդիպումը։ Պետրոսի առաջի հանդիպումից մենք ստեղ կան նորեր, կան հիներ, առաջի հանդիպումը։ Մենք կարծում ենք Հիսուսը, երբ որ առաջի անգամ հանդիպավ Պետրոսին։ Սա գրված է Ղուկասի ավետարան 5-րդ գլուխ, առաջինից մինչև 11, ես գիտեմ, որ տեղակ եք դուք։ Ասում է, երբ ժողովուրդը անոր գործի դիսվեցավ Աստծո խոսքը լսելու համար, Գենեզարեթ զորակին կողքեցել էր։ Երբ տեսավ երկու նավեր, որ զորակին կողքեցել էին, ձգնորսի անոնց մեջ ելած ուրկանը գրվային, և ինքը նավերը մեկու մեջ մտավ, որ Սիմոններ, աղաչեց անոր որքիչ մցամակ էր ծովու մեջ տանի, նստելով նավու մեջ ժողովրդին կսորվեցներ։ Երբ խոսերը դադարեցավ, սար Սիմոնին, առաջ տար նավը դեպի խորունգ, ուրկանը ձգե ձուկ որսալու։ Եվ ստեղ տեսնում ենք հրաշքը կատարվում, և Սիմոն Պետրոս ասեց, վարդապետ, բոլոր գիշեր աշխատեցանք, բանը չբռնեցանք, բայց քո խոսքիդ համար ուրկանը ձգե։ Նախ Պետրոսի մասին Հիսուսը, որ մտնում է մի տեղ, նա նայում է մարդի հոգու աշխարհում ինչ տագնապներ կա։ Պետրոսը ամբողջ գիշեր չարչարը, եթե նա ուղղակի եկել էր մերկված ձուկ բռնելու, մերկու անգամ գցեր կետար։ Բայց Պետրոսը ամբողջ գիշեր ինչ էր բռնում, ինչ էր չարչարում, որտեղ աղքատ մարդ էր, ուզում էր ձուկ բռնել, որ տաներ ծախել, ընտանիքը պահել։ Եվ այդ մտքերի մեջ ինքը տանջվում էր, որ սաղ գիշեր չարչարվելա ձուկ չի բռնել։ Սա գրված է, Հիսուս խոսելը դադարեցավ, չի գրած վերջացրեց, դադարեցրեց իրա խոսքը, և ասեց Սիմոնին, առաջ տար նավը դեպի խորունգ, և ուրկանը ձգի։ Նա Հիսուսին ասեց, վարդապետ, քո խոսքի համատ եմ ձգում։ Ուշադիր նայեք, նա չնայեց, որ երկար տարվա որսորդ է, երկար տարվա ձգնորս է, նա իր այդ տեղը, որ գցելու էր, տեղ ես իմքանի անգամ գցել էր արդեն, բայց ասեց, քո խոսքի համեմատ, այսինքն Պետրոսին ասեց, վարդապետ, քո խոսքի համեմատ, այսինքն Հիսուսի խոսքը ավելի կարևոր էր, քան իր ամբողջ կյանք։ Մենք շատ դեպքում մենք հենվենք մեր ապրած կյանքի գաղափարների վրա, բայց քո խոսքի համեմատ, այդ խոսքովը արարվել ես ամեն ինչը,
Այդ խոսքով կառավարում ես ամեն ինչը։ Այդ խոսքը մտածում ես քեզ էլ կառավարելու։ Քեզ էլ կկառավարի։ Եթե դու համաձայնվես մտնիկու մեջ։ Եվ նաև ուշադիր քո խոսքի համեմատ։ Ուրեմն եթե քո հավատքը չես կառուցում Աստծո խոսքի համեմատ, դու հավատքը չես սկսել։ Դու չես էլ հասկանում հավատն ինչ բան է։ Դու քո խոսքը պիտի ջնջես, քո գաղափարը պիտի ջնջես, քեզ պիտի ուրանաս եւ նրա խոսքի համեմատ պիտի ապրել ուզես։ Սա կարևոր հարց է։ Ով որ ես նայել եմ սուրբ գրքի մեջ, ով որ Աստծո խոսքը շատ խորն է հավատացել, այդ խոսքը խորը հավատք ունի իր սրտի մեջ, այդ խոսքը իրան դարձնում է հոգևոր մարդ։ Ես մի բան եմ ասում ձեզ, Աստծո խոսքը չի եկել մեզնից պահանջելու, ոչ մեկից բան չի պահանջում Աստծո խոսքը, Աստծո խոսքը եկել է կատարելու։ Եվ գրված է Եսայի 55-ի, Եսայի 55-ի 10-11 խոսքերում գրված է այդ մասին։ Իմ բերնեք ելած խոսքը այնպես պիտի լա, ինձի պարապ պիտի չդառնա, ապա իմ կամքս պիտի կատարե, հաջողությամ ի գործնե այն բանը, որ համար զանիկա հրկեցի, իր խոսքը։ Եսայի 55-ի 10-ը եղբայրներ քուրեր, մեր նպատակն է քո խոսքի համեմատ։ Ես սուրբ գիրքը նայել եմ, ուսումնասիրել եմ, դուք էլ եք ուսումնասիրում, ոչ մի բժշկող հրաշ տեսնող մարդ, սկզբից վարդապետ ասեց, հետո ինչ ասեց, Տեր, ինձնից հեռու գնա, ես մեղավոր մարդ եմ, վարդապետը դառավ Տեր, այսինքն Տեր իր կյանքին, Տեր որպես ստեղծող, եւ դրա համար Հիսուս ասեց, աշխատե դու մարդոց որսորդ դիրնաս։ Շատ կարևոր է մենք ինչպես ենք սկսում մեր հավատքը, մեր հավատքը, եթե չենք ասում քո խոսքի համեմատ, եթե դա չկա մեր կյանքի մեջ, դա լավ որոշված չենք։ Շատ Պողոս Պետրոս Առաքյալը ջնջեց իր բոլոր գաղափարները եւ ասեց քո խոսքի համեմատ, եւ երկու նավը լցվան։ Նա տեսավ այդ խոսքը, ասեց մի քիչ առաջ տալ, բայց այդ մարդ գցել էր, արա սարմացավ, այդ խոսքը ինչ զորություն էր, ինչ իշխանություն ունի, կես ձեռքը կառավարող Աստծո խոսքն է գրված գրքի մեջ։ Կարդամ լսեք, Պետրոսի երկրորդ թթուն, մենք կարդում ենք այդ համարը, որով հին աշխարհ ջրով ապատանած կորսվեցավ, հիմակվան երկինք ու երկինը նույն խոսքով պահպանված է մինչև Դադաստանի անբարիշտ մարդկանց կորուստյորում կրակի համար պահված։ Այս խոսքով ստեղծվեց, խոսքով է պահվում։ Ես զգացել եմ իմ կյանքի մեջ, որ խոսքը մտարքո մեջ քեզ կառավարելու է։ Դու միայն հավատա այդ խոսքին, հավատքով ընդունի քո հոգու մեջ, նա քեզ կբժշկի։ Սաղմոս Ալիոթի 20-ն ասում է, քո խոսքը գրկում է, նա բժշկում է նրան։ Եղբայրներ քուրեր, մեր հավատքը չպիտի մեր գաղափարի վրա կառուցվի, մեր ապրած կյանքի վրա կառուցվի, հավատքը ծնվում է Աստծո խոսքից։ Հիմի, որպեսզի ես բացարձակ չկասկածեմ Աստծո սիրո վրա, բոլոր հոգևոր մարդիկ, որ անկում են մեծել, սայթակել են, կասկածել են Աստծո խոսքին, մարգարեներ, թագավորներ, Ադամից բռնած, կասկածել են Աստծո խոսքը, ասում են, Աստված գիտե այդ օրը, այսինքն Աստված գիտի, որ դու ուտես, Աստված կլես, դրա համար չի ուզում, որ ուտես, կասկածանք Աստծո սիրո վրա, կասկածանք Աստծո խոսքի վրա, Սատանի ամբողջ գործնեությունը, որ դու կասկածես Աստծո խոսքի վրա, Աստծո սիրո վրա, որպեսզի չկասկածենք, ես մի քանի համարներ ասեմ, որ այդ կյանքը սկսում է տեղից եղբայրներ քուրեր։ Ես էլ ձեր նման կասկածող մարդ եմ եղել, այտենց մարդ չկա, որ հենց առաջ օրը գահավատքի կատարյալ Աստծո սիրո վրա
չկասկածի։ Տես բանդություն չունի։ Բոլոր մարդիկն էլ կասկածում են։ Հովանեսի նման մարդը, որ մարգարեր էր, գրված Հովանես Մկրտիչը։ Տերյան հայտնել էր, որ սա Մեսիանը, բայց հետո ինչ ասեց, մարդ ուղարկեց, ասեց գնացեք իմացեք, նա, ինքն է թե ուրիշը սպասեք։ Եվ որ տերը ասել էր իրան։ Եվ ինք ասում էր, ես նրա առջևից գնացողն եմ, բայց կասկածեց, կասկածեց տիրոջ խոսքին, տիրոջ սիրո վրա։ Դրա համար որպեսզի մենք չկասկածենք, որ մեզի պահտահած բաների մեջ, ես սա ուզում եմ սա խորը մտնի ձեր մեջ, ես որ մտավ իմ մեջ, ինձ բժշկեց, ինձ բժշկելա, տեսեք ոնց է բժշկել։ Ես նոր ժամանակ չէի հավատում, որ Աստված ձեզ սիրում է, չէի հավատում, ասում ես շատ պիղծ մարդ եմ, դու ոնց են ձեզ սիրում, շատ վատ մարդ եմ ես, բայց ես խոսքերը մտավ իմ մեջ, որ իմ ինքը կարդամ, այնց է բժշկել ինձ, որ Հիսուս մի ժամ հետո կամ մի րոպե հետո զրկի իմ տեսողությունը կուրացնի, իմ ձեռքերը կտրի, ոտքերը կտրի, ամբողջ մարմինս ворցնցնի, ես 1000% գիտեմ, նա սիրուց է անում, սիրուց է անում, նա իմ հոգին է սիրում, եթե նա իմ սուրբյուրքի մեջ, Սամսոնի հոգին սիրեց, բայց մերցնելով սիրեց, հոգին է սիրում, մարմինը հողը, հողի համար, քո հողի համար քեզ չի կորցնի Աստված, քո հողը քեզ ատել է տալի, ինքն էլ հողի կյանքը չի սիրում, եթե ինքը սիրեր, ես մարմնի կյանքը, ինքը իջևանի տեղ կունենար ծնվելու, ինքը աղքատ ընտանիքում չէր ծնվի, ինքը բանվորություն չէր անի 30 տարի, ես զարմանում եմ Քրիստոսի 30 տարի եղբայրներ քուրեր, ոչ մեկին չասեց ես Քրիստոսն եմ, ոչ մեկին չասեց ես Աստված եմ, ինչքան ունայնացեց իր անձը, ինչ հրաշք անձը, մենք որ հանկարծ մի առավելություն ունենք կողքինից, չհնչեցնենք կտարակենք, մենք տենց մարդ ենք, մենք տենց ենք ստեղծված, բայց Հիսուս 30 տարի պահեց իրան որպես սովորական մարդ, պահեց, սովորական մարդ, սա, ինձ նորից եմ ասում, այդ 30 տարի լռելը ինձ համար ավելի մեծ բան է, քան ստեն նրա քարոզները, ամերաշները, որ լռել է, ոնց որ խաչի վրա լռեց, մեկ սկզբից է լռել, մեկ էլ վերջից, լռել է նա, խաչում էին, հայում էին, թքում էին, անարգում էին, նա լռում էր, ոչ մեկին չէր պատասխանում, նա զարմանալի է եղել, մենք որպեսզի կյանք ունենանք, պետք է իր խոսքերի նկատմամբ շատ ուշադրի լինենք, սա առաջի կարևոր հարցն եմ ասում, եթե դու խոսքի, քու համար խոսքը, իմ համարը տես է, աշխարհում ոչ մեկի չեն վստահում, ոչ մեկի, ես գիտեմ, որ մարդը ստություն է, եվ որ մարդը ստություն է, ստությանի չեն վստահես, սուրբյուրքում է գրած է, իմ շփոթության մեջ սի, ամեն մարդ սուտ է, ճշմարտությունը միայն ինքն է, ես իր խոսքից, իրանից բացի ուրիշ հեղինակություն չկա իմ կյանքում, այդպես հավատացեք բոլորը, մարդը, Ահարոնին ման մարդը, երկա 3 միլիոն ժողովրդի քանապետ է, իս մարդը, Եհովայանով հրաշիրան, բայց մի հատ կուրսարկի անմեզրել Եհովա, դու պատկերացնում ես մարդին հեռանալ Աստծուց, եթե մարդն արել, Սամսոնը մանկուց օծություն էր, բայց կնոջ գեղեցկությունով տարավ, մարդը ով է, դու մարդին ես ուսում, Պողոս Առաքյալի նման մարդը, եվ որ իմացա Պողոսյաներ են ծնվել, Ապողոսյաներ են ծնվել, ես իմ երիլալ է Քրիստոնյաներ, սուրը քաշեց իր ավիզը կտրեց, ասեց ով է Պողոսը, ով է Պողոսը, Աստված աճեցնողը, թող դու Աստված աճեցնի իր խոսքի մեջ, որ դու կյանք ունենաս, դրա համար ես ուզում եմ ես խոսքը, դեսեք ինչ է գրած, քանզի իր կամքով նեղություն չի տար, մարդկանց որդները չի տվնիսնում,
Ոբ երեմյա 3:32-ը Ես խոսքը որ ընդունեցի իմ հոգու մեջ նանես բժշկեց ինձ Ես հասկացա որ ոչ մի մարդի աստված չի պատժում Կարող է տեղել կա գրված որ պատժումա ես մի բացատրել ինչա որ հասկանանք մի քանի համարներ դիկարտան ես առաջի համարը Ողբ Երեմիա 3:33-ը նույն ողբում նույն Երեմիա մարգարության մեջ ինչ ասում աստված քո չարությունները քեզ տիխրատեն ուրիշի չարություն չէ քո չարությունները քո անհամատարությունը քեզ պիտի հանդիմանեն Երեմիա 2:19 արգիցի ու տեր քեզ տարբան է որ քո Տեր աստված կթողուս եւ քո վրա դին վախը չկա կսեր զորած յոլատեր Տեսնում եք Մեզ ով ախրատում մեր չարությունները, մեր անավատարմությունները։ Ես Սուրբ Գիրքը ուսումնասիրելով, Աստծուն ճանաչելով, Աստված մարդի հոգին չի առնում, միշտ գիշեր ցերեկ միջոցներ է հնարում, որ այդ մարդը դժողքի ստանի երկինք։ Սա Աստծու գիշեր ցերեկ մտածում է յուրաքանչյուր մարդի մասին։ Են սատանապաշտի, են անառակի, են մարդասպանի, գողի, հանցագործի, սաղի մասին մտածումա, միջոցները հնարում, որ աքսորվածը աքսորված չմնա։ Գրեք, երկրորդ հակաբուրաստ 14:14 Տեր ինքան բարիա, Տեր ինքան բարիա, նրա բարության չափ չկա։ Եվ ինչ անում է Տերը, որ բարիա։ Տերը բարի ուղիղ է, Ամոր համար մեղավորներին կսորվեսնե իր ճամփան։ Ինչպիսի մեղավոր ուզմալի, ինչպիսի պիղս մարդ ուզմալի։ Գերգեսացի դիվարը այդ մեկ մարդի համար Հիսուս նստավնով գնաց, որ ժնջիներով ես մինչերով կապմ են, չեն կարում սանձերին։ Սատանեն օգտագործել է շպրտել էր գերեզմանոցները։ Բայց այդ հոգի արսում պետք է։ Նա այդ մեղավորի մասին մտածեց, միջոցներ հնարեց, որ փրկեր մարդին, մարդ ինչքան պիղս պետք է լինի, որ 2000 դևեր բնակվեն մեջ, որտեղ 2000 խոզերի մեջ մտան, մարդ ինչքան պղծություն պետք է անի, որ դևերը մտնեն մեջ, եվ այդ մարդը ոչ մեկին պետք չէ, սատաններ պետք չէ, բայց Հիսուսին պետք է, նրա խոսքը ասում է, ես բարի եմ, Ես հարցան ճիշտ եմ, ես գնում եմ նրա փրկելու։ Հարցիրոջ է, հարաբոր է, որ աստված սրանով ապացուցում է, որ դու ինչքան էլ պիղծ ունես, ես քեզ մանկալու եմ, ինչքան էլ վատ ունես, ես քեզ արուն եմ թափևոր գնեմ, որդիս, եթե մնաս աստված իր կամքով նեղություն չի տալի ոչ մեկին, Լսեք ինչ ա գրած Սուրբ Գիրքի մեջ։ Նեհեմիա 9:33 Սակայն բոլոր մեզի պատահած բաների մեջ դու արդար ես, Էսի եզակի կարդամ ես, հա՞, Սակայն ինձի պատահած բաների մեջ դու արդար ես, քանզի դու ճշմարտության բարիր, բայց ես անրություն արեցի, Սակայն ինձի պատահած բաների մեջ դու արդար ես եմ ճշմարիտ ես, ինչ պատահում ակեզ է, ոչ սրա վրա գցի, ոչ նա, հետ դրա մեղավորը դու ես, քո կուրս գցեցի, ուրիշի կուրս գցեցի, ինչքան կուրս գցեցես, ենքան նրան ճանաչես, ես իմ կուրսը միշտ ծեցում եմ, որ լավ ճանաչեմ ասում, եմ մի համարել կարդան, թվոց 32:23 խոսք, Բայց եթե այդպես չանեք, տիրոջներ մեղք գործեք, գիտեք, որ ձեր մեղքերը ձեզ պիտի գտնին։ Ուրիշի մեղքը քեզ չի գտնել, քո մեղքն է քեզ գտնելու։ Այսօր մի բանը, որ թերի ես, պակաս ես, մեղքը գտնում ա քեզ և սպանում ա քեզ։ Համանը, որ չարություն էր մտածում մուրտկեի մասին, այդ մեղքը գտավ իրան, գտավ թե չգտավ, փոսփորողը փոսն անում, ցույց տվեք, Սավուղը հալածեց, սպանեց քահանաներին, ուզում էր Հիսուսին մորթել, բանին, Դավիթին մորթել,
իր մեղքերն ինձ գտավ, որ ինքը իրան սպանեց, գլուխն էլ կդրեցին, Դավոնի կուրքի տակ մխեցին. Գտնում ա մարդի մեղքեր իրան, մեղք, մեղքը թշնամիա ձեզ, մեղք մի սիրեք, ատեք ձեզ էլ մեղքի հետ, ճանաչել Աստծուն. Ես ես խոսքերով հասկացա, որ Աստված գիշեր ցերեկ մտածում էին մասին. Ես այդքան չեմ մտածում իմ մասին, իշխան ինքը։ Նա, գիտեք ինչպես ա սիրում ես։ Ճիշտ ա գրքում գրված ա հավիտենական սիրո քեզ սիրում են, բայց մի հատ տեղ եմ ուզում կարդամ, այդ տեղը ինձ համար շատ զարմանալի ա, շատ ափսոսիչ ա։ Երեմիա 33-ին Պուտինում ինչ ա գրած. Եվ անոնց ինձի դեմ գործած բոլոր անրությունները, որոնք պիտի սրբեմ, անոնց ինձի դեմ գործած բոլոր անրությունները, հանցանքները պիտի ներեմ, ասիկա ինձի ուրախության անուն, փառք պարծանք պիտի լա երկրա, բոլոր ազգերի մեջ, որոնք դի լսեն, ամեն բարիքը, որ ես անոնց պիտի ենեմ, իր համար ամենամեծ ուրախությունը մեղավորին ներելը, մեղավորին մեղքը քավելը։ Եղբայրներ կուրեր, Սատանան, եդեմական պարտիզմ, ինչ ճախջախեց Ադամի Եվային, նրա հոգին էլ պասվավ, շուշն էլ պա, մարմին է պասվավ, հավիտյան մահ դիակ դարավ, մեղքի դիակ, բայց Աստված մարդին չճախջախեց, Աստված ճախջախեց իր որդուն, Եսայի Մարգարության 53 գլխի 10 խոսքում մենք կարդում ենք. Եվ Տերը աջեցավ, զանգած ծեծելով ցավերի մատնել, անորանցը մեղքի համար զոհաներ է ետքը, անիկասերին տեսնե իր օրը պետ երկարացնե, եվ տիրոջ կամքով ամեն ձեռքով պիտի հաջողի։ Աստված իր որդուն տանչեց, էդ ինձ սիրտ ունի, Աստծո համար ամենազզվելի բանը մեղքը։ Համբակունյա մարգարության մեջ մենք կարդում ենք, դուն, որ աչքերը չարություն տեսեն մաքուր են, անիրավություն նայելու կարող չես։ Համբոգրյան 1:13 զզվում ա մեղքից, մեղքի նայել չի կարում, որ ամբողջ աշխարհ իր որդու վրա էր, նա չկարողացավ նայել իր որդուն, չնայեց իր որդուն, բայց այդ մեղքի համար պատարակ արեց իր որդուն, ինչպիսի էական ա, ու դեսպիսի անձի վրա դու կասկածես, նշանա դու անհավատ մարդ ես, աղոթի բժշկի հավատքը, աղոթի բժշկի հավատքը, ճանաչես ով Աստված, ճանաչես նրա մեծությունը, նրա սերը, դես ձերքի արարիչը, եկավ այն արքանդում, այս արքանդ իր համար մահվան տեղա, մարդկային մարմին հագավ, նույն մարմինը, բայց ոչ մեղանչական, նա մեղքի բնություն չուներ, որոշ խարոզիչներ տենց են բացած, որ նա մեղքի բնություն ունեցել զսպել այն, թեզ բանգորություն չունի, նրա մարմինը Մարիամի մարմինի հետ կապ չունի, նրա այլունը Մարիամի այլանի հետ կապ չունի, նրա մարմինը Սուրբ Հոգին ա ձևավորել նրա արքանդում, նրա այլունը Սուրբ Հոգին ա կառուցել, ճիշտ ա, նա մարդի պես հոգնում էր, քնում էր, հաց էր ուտում, ցավում էր, լացում էր, բայց նրա մարմինը նեղանչական չի, ասեմ դա նրա մարմինը որտեղ ա երկիրը, կարա՞ս ցույց տաս, սիրելի եղբայր, նրա մարմինը չկա երկիրը, չթողեց Աստված այդ մարմինը այլակերպելու հատկություն ունի, ոչ մեկը չեն կարա այլակերպի, բաց իրանից, ես միշտ ասել եմ, 4 տեսակ մարդ ա ստեղծել Աստված, առաջին Ադամ հողից, երկրորդ Եվան կողի մոսկորից, երրորդը մենք ենք, որ հորնումորից էին ծնվել, հերենք ունեցել մենք, սա երրորդ, չորրորդը Քրիստոսն ա, որ իրա ոչ մի առաջագործության հետ կապ չունի, ոչ Ադամի, ոչ Եվայի, ոչ էլ մեր, նա Սուրբ Հոգուց ա ծնվել, Մարիամն ասեց, ես չգիտեմ ոնց պիտի լինի դա, ասեց, Սուրբ Հոգին պիտի գա քեզի, Բարսյան զորություն Հովանյանի և քեզնից ծնվածը Աստծո հարավորեք նրա, հարավորեք, եղբայրներ քուրեր, այս երկակնդի վրա ամենամեծ հրաշքը, որ Աստված մարդացել է,
ինչպիսի հրաշք Աստված է։ Ես որ սկսեցի խորանալ նրա գրքերից, Սուրբ Գիրքը բացվավ ինձ, իմ աչքերը սկսեց լուսավորել, ես հասկացա, ինչպիսի անպետք եմ ես, ինչպիսի վատն եմ ես, բայց ինձի սիրել է, որտեղ իր սերը ձրի է։ Ես հիշում եմ, այտենց ներսս բխեց, այդ քուրիները, բաները, եղբայրները մեկ արտասանում են, ասա Աստված, ինչ ստիպեց, որ ձին շատ սիրեցիր, Ադամի նման, քո սուրբ օրենքներ անարգող, քեզ պախարակող, սատանայի հետ մտերմացող, սատանի ընկերը դարձող, մարդ եմ եղել ես, ասա Աստված, ինչ ստիպեց ձին շատ սիրեցիր, Կարենի նման իր եղբորը մորթող, սպանող, դավաճան, ապերախ սիրտ ունեմ ես, ասա Աստված, ինչ ստիպեց, զիս շատ սիրեցի, եվ այդպես ինչքան մեղավորներ կա ասել ու նրան է, Պետրոսի նման, քո հետ հաց կերա, բայց դժվարին պահին, քեզ ուրացավ, Հուդայի նման, փողասեր, ագա, ահուր պինց մարդ եմ ես, ասա Աստված, ինչ ստիպեց, որ զիս շատ սիրեցի, Եզաբել կնոշպես և ալպեց բաներ, լսեցի մի ձայն գողգոթայից, Աստված սեր է, առավան ձրիք է սկսին է, պարավորեք նրանք, Սուրբոգին սեր է, առավան ձրիք սիր է, Քրիստոսը սեր անձա, սեր անձ, հասկանում եք դա անմացատրելի ճշմարտությունը, դրա համար ասում եմ, որ դու ճանաչես իմ սերը, իմ ամբողջ լիությունով կլցնեմ քեզ, փառավորեք նրան, փառ տվեք նրան, նա կենդանի այստեղը, նա սուրբոգո մեր մեջն է, նա ուզում է որ մեր մեջ քայլի, ոչ թե միան ապրի, քայլի, գործի, ցույց տա, որ ես եմ որեն, երկրագնդի վրա Հիսուս անունից բացի նշանում չկա, այդ անվան առաջ խոնարհվել, նայա քեզ կենդանացրողը, քարոզիչները չեն կենդանացնում քեզ, մեկը այդ քարոզիչին կենդանացնի, բոլորս մեռած ենք, ես այդ բաները չէի հասկանում, եւ որ Սուրբ Գիրքը Սուրբ Հոգին կանգնեցրեց այդ համարի վրա, ասել ինչ ա գրած, մինչև չկենդանացնի չի քարոզի, որպեսզի կատարի Եսայ մարգարության ձեռքով ստացը, Զաբուլոնի երկիր, Նեփտաղմի երկիր, ծովու ճամբը Հորդան հանդիպում, հեթանոսած Գալիլեան, խավարի մեջ նստող ժողովուրդը մեծ լույս տեսավ, լույսը ծակեցավ, անոնց նրանք, որոնք մահվան երկրի շուքի մեջ կնստեին, անկեղծ էր Հիսուս Քրիստոսը կարոզեն, մինչև չկենդանացնի չի կարոզեն, ես հիշում եմ այսպիսի դեպք, այս կենդանացնելու պահը, ուսանող էր համասանում, մի հատ տղակար շատ ուժեղ փիլիսոփա էր, այնպես գրքեր գիտեր, ես էլ այդքան սուրբիր չգիտեի, որ կարողանա, այնպես էլ հաղթում ինձ, այնպես էլ չնջում ինձ, ես ոչինչ չէի կարող, մենակ սրտիս մեջ ասի, Հիսուս ջան, մի բան արա այս մարդ հավատա էր ինչ կլի, Հիսուս ջան, մեկ էլ երկնքից տեսա լույս, արեգակի լույսից է, եկավ սրա վրա վրա որ հանգչավ, սանկաղ նրանց գոռաց, կա Աստված, կա Աստված, կա Աստված, փառավորվի Տերը, լույսը իջնում, կենդանացնում է և մարդը նորը հավատում, բոլորիս կենդանացողը ինքն է, ես այդ համարը կարդամ ուրիշ տեղ, Եփեսացիս թղթի մեջ ասում է, դուք հանցանքների մեջ մեռած էիք, ինքը ձեզ ինչ արեց, կենդանացրեց, տենց ա գրած, և դու հանցանքների մեղքերի մեջ մեռած էիք, ինքը ձեզ կենդանացրեց, և դրա համար հինգերորդ խոսքում ինչ ասում, երբ հանցանքների մեջ մեռած էիք, մեզ Քրիստոսը կենդանացուց, դուք շնորհքով փրկված էիք, կենդանացնել այլ բան է, անոր հետ մեզ հարուց, և անոր հետ նստեցուց երնալորը մեջ Քրիստոսը, այսօր շատերը կենդանացել, բայց հարություն չեն առել, դրա համար քաղաքալի համատացյալներ են, ինչ Սատանան գզում է գլխին, մեր անունը, հարություն առ,
Հարություն առաջ որտեղ ինչ բաներ եմ մտածում, երկնային եմ մտածում, թե երկրավոր։ Երկնային իղբարներ բրեք, հասկանում եք, սա ճանաչի Աստծուն, Աստծուն ճանաչի, ինչքան խորը ճանաչում եմ, այնքան իմ ոչնչությունը, իմ անպետ լինելը, ինչքան խորանում եմ Սուրբ Գրքի մեջ, այնքան հասկանում եմ, որ ես ոչնչից ոչինչ եմ։ Եղբայրներ քուրեր, Հիսուս իր անձը ունենացրեց, ունենացնել ավելի դժվար կող կա, քան ստեղ ունենալը, ունենացրեց, ես այդ ունենության մասին Սուրբ Գրքում կարդացել եմ, եւ այդ համարը, որ ինձ Սուրբ Հոգին բացել է, ի՞նչ է գրած, ես ամեն ազգերը անոր արժե ոչինչի պես են, ոչինչ են պակաս, ունանություն կսեպեն, Հիսուսը իրան ոչինչից պակաս համարեց, բայց քեզ էլ ասում եմ միտք ունեցի, պատկերացրեք, Հիսուս իրան ոչինչից պակաս համարել, պատրով ես պավել, նույն միտքը պետք ունենանք, ինչպես իր անձը դու էլ ունանացրա, դու էլ գնայիր ճանապարհին, Հիսուս 30 տարի լուր մնաց, ինձ համար իր լուրությունը ավելի մեծ բանացուց տալի, թե ինչքան փառավորան ինքը, ամբողջ աշխարհի մարդը միած մեղքով այդ մայրան կախումա, ամբողջ աշխարհի մեղքը դրվավիր սիրա, հարն է թողեց իրան, ճաշակեց կրակի լճի մասը, բայց չմեռան չես, սա Աստծու կյանքն է, այսպես է զոր Աստվածային կյանքը, թող այդ խոսքի կյանքը մտնի քո մեջ, նա շատ զոր է, այս երկագունդը մեռան քրիստոնյաներ մորթելով, առաջի դարից սկսած մինչև հիմա մորթում են, բայց ոչ մեկին չկարացին հաղթել, չկարացին հաղթել, որտեղ այդ կյանքը անհաղթելի է, մնացած կյանքերը հաղթում են, կոմունիստները հաղթեցին Կորան նորից, մյուսները հաղթեցին Նապոլեոնի Կորան, մյուսը Կորան, սաղ Կորան, բայց Քրիստոսի կյանքը հաղթական, փառավոր, հրճակավոր կյանք է, դրա համար ճանաչեք Քրիստոսին, որպեսզի այդ կյանքը մտնի ձեր մեջ, այդ կյանքը, որ մտա ձեր մեջ, այդ կյանքը միայն երկինքի հետ է կապվում, երկինքի հետ չես կապվում, դու հավիտենական Աստծու հետ մեկանում ես։